Դուք վերջին հանդիպումը Ղախպա Փաշինյանի Ալիևի հետ տեսաք գերիների հարցը բարձրացեց, չէ, եթե այնինչ, եթե իսկական, օրինական, լեգիտիմ, ոչ թե դրածով, ԱՄՆ-ի եւ Սերժիկի դրածով, ոչ թե գեղցի Ղախպի ծնունդ լիներ, իսկական վարչապետ լիներ, այդ հարցը նա դա պահանջ կներկայացներ նաեւ լրագրողների մոտ։ Մենք պահանջում ենք մինչև չազատեն ոչ մի բանակցություն։ Բոզի տղա Փաշինյան եւ կողմնակիցներ գերարվածների օրենք մենք։ Անես էլ ասում է Նիկոլ Բոզիտ Ալիևին, Նիկոլ Բոզիտը, պատիկ կոֆե, պատիկ կարծես թե իր բանն է, էլի ոնց ասեմ։ Մլադշի տավարիշ էլ։ Արի էլի մի հատ այդքան, արի մի հատ կոֆե։ Հա, կարծես իր, հա, կարծես այդ Ալիևը չի, մաման լացասել է քո պատճառով այդքան զոհեր, տարածքը գրավել է եւ Ղախպի տղա, այդ երբ որ այս Ղախպի մասին եմ խոսում, լեզուս կապա, ոնց որ կապ, երբ որ սատանա է դեմը, չեմ կարող խոսամ Նիկոլ Ղախպի ծնունդի մասին։ Ես կրկնում եմ, եթե օրինական վարչապետը էր, ոչ թե դրածով, ոչ լեգիտիմ, անօրեն զավթած իշխանությունը, անօրեն ստացած իշխանությունը։ Այս հարցը ամեն օր կբարձրացներ, պահանջը կներկայացներ։ Հրապարակավ նաև լրագրողների մոտ։ Ղախպի ծնունդ դու գնացիր, կանգնեցիր այդ ովքեր գերարված են, դրանց մոտ ասեցիր ցախ Հայաստանա, Նիկոլ Բոզի տղա։ Հիմա շուրայքի ոտնահարում է իրաց։ Ալիևի պատյոմ կոփե։ Արա դու այ գեղցի Բոզի լակոտ Ալիևը։ Այդ ոնց որ գիտեք ոնց որ դու ասենք գրագիծ ինստիտուտաբարտ բարձրագույն կրթությունով քաղաքացի Երևանցի գնաք ինչ-որ մի հատ գեղ Հայաստանի տարածքում, եկեք մի հատ Ղախպա Բոզ գեղցի մի հատ Բոզիլակոտ ձեզ ասի արա մի հատ Արիստել է, արա Արիստել Նիկոլ Բոզի տղեն է։ Հա, էլի ոնց որ մի հատ գեղցի տգետ անգրագետ, չգիտեմ, Բոզի վաստակը գա քեզ թելադրել։ Նիկոլ Բոզի տղեն ասա։ Այս սաղդ նիկոլականներ ընկնեք այդ գերարվածների օրը, մարտի 1-ի գնդակարվածների օրը, զոհվածների այդ վերջի Ղարաբաղյան պատերազմում օրը ընկնեք ձեր մերեք ունեմ ես։ Ես կրկնում եմ ինչ նախորդ հոլովակում ասեցի, չկա Մակեդոնյան բանակը, այդ սուտ հասկաց ոչինչ չներկայացնող, էլի, ոչինչ չպարունակող իր մեջ իմաստ։ Կա Ալեքսանդր Մակեդոնսկու բանակ, որը ջարդեց Պարսից զորքին, Պարսից դարին ջարդեց։ Չկա հայոց այսօր, Հայաստանի Հանրապետություն, կա Նիկոլ Բոզի տղու գյոթած բանակ, որին ջարդել են, սատկացել են, ևելի պիտի ջարդեն, սատկացնեն, ձեզ արդեն որպես գյոթ սատկացնեն։ Նաև որպես գյոթ։ Լավ, մի րոպե ժամանակ է, սա էլ ասեմ, չգիտեմ, արժի ավելորդ անգամ նշել, որ բոլոր բնակավարն էլ պղծել նաև Նիկոլ Ղախպեն։ Նաև այդ ինչ-որ Եվրաթսիլ կա ինչ է, ես երբեք չեմ նայել, ոչ էլ արժի դրա մասին խոսել, բայց նշենք։ Հա։ Ով է որոշել այդ ինչ-որ Ղախպայը ներկայացնում, ես չգիտեմ էլ ով է, ուղղակի շատ են հեգնում եւ այլն, ով է։ Ես պատկերացնում եմ, որ Նիկոլ Ղախպու այդ Պորնիկը, այդ Կիկի մրա, Աննա Հակոբյան, էլի։ Այդ իզվրաշենկին, էլի, երևի դա է որոշել, էլի, պատկերացնում եք։ Ես թքած ունեմ այդ թասիլքների, Եվրաթասի դրանց վրա, բայց դե, էլի, երաշտական տրադիցիաներով հարուստ հայաստանյան մշակույթը դա վերածել Ղախպության, էլի։ Հա, հիշեցի, նորություններ եմ կարդացի, իսրայելյան մի հատ լրագրող է, մեկնաբանող, կոմենտատոր, գրել էր, ասում է, այս Ղախպիկը, ասում է, մեր Երուսաղեմում թաղամասում են։ Ուրեմն ավարտում եմ, իմ հասցեին սխալվող գյոթերը, ովքեր մեկնաբանություններ են փոխ, ուրեմն այդ սաղ Ղախպությունը, սաղ ցավը, սաղ այլանդակություն, սրիկայությունը, սաղ այդ հանցագործությունները, որ կատարել, թափի վրեքդ դու կսատկեք, անձնական կաշվիքիդ վրա զգաք։